Իմ անունը Սեդա Վարդանյան է, ես պարսկահայ եմ, բայց փոքրից գնացել եմ Անգլիա, փոքրիկ եմ էլ գնացել եմ Անգլիա, մեկ քիչ հայրենիս մոռացել եմ, հիմա այստեղ եկել եմ Հայաստան, AVC հետը կամավորությունով ծառայում եմ, և երեխերքի հետ, մանուկների հետ, երկու շաբաթ այստեղ եմ, շատ կարճ ժամանակ, պիտի գնամ, որտև գործի պիտի գնամ, աշխատում եմ Անգլիա։ Ես ուզեմ իմ ժողովուրդիս, իմ երկրից առաջի անգամ, որ գալու եմ Հայաստան, պիտի ուզեմ տեսնեմ ընտանիքներին, ինչ ծառայեմ, իրանց կան թե գայիմ տուրիստի նման, ուրեմն որոշամ, որ կամ ստե ծառայեմ։ Եվ ստելան այս ընտանիքի մեջ ապրել եմ, ինձի ամեն տեղ տարերը տեսել եմ, սովորել եմ, հայերին հանդիպել եմ, հետ խոսել եմ, տեսել եմ ինչ են մտածում, ինչ են ինչպես կյանք են անում, շատ լավ ուրախ եմ անցել երկու շաբաթ, չեմ ուզում էթամ հետ Անգլիա։